Նոր հենակետ, Հայաստանի ուշքու պատասխանը Նախիջևանի զորավարժությանը, լրագիրկետ է մգրել է։ Նախորդին Հայաստանի պաշտպանության նախարարության խոսնակը տարածեց տեղեկություն առին, որ Արցախ այցելած պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը եղել է նաև Հայաստանի հարավարևմտյան սահմանագոտում, այնտեղ տեղադրված մարտական նոր դիրքում, դիտարկել գոտին, տվել հանձնարարականներ։ Հայաստանի հարավարևմտյան սահմանը Նախիջևանի հետ է, որտեղ, ինչպես հայտնի է, անցկացվում է թուրք-ադրբեջանական զորավարժություն, և Նախիջևանում է թուրքական զորքու ռազմատեխնիկա։ Նախիջևանի և ընդհանրապես ադրբեջանա-թուրքական զորավարժությունը անկասկած ուժի ցուցադրություն է։ Բայց թյուր կարծիք և տպավորություն է, թե այդ ուժի ցուցադրությունը զուտ Հայաստանի համար է։ Դա ուժի ցուցադրություն է բոլորին, ռեգիոնալ անվտանգության համակարգի շահառու բոլոր պետությունների, թե ռեգիոնալ, թե ռեգիոնին ոչ սահմանակից։ Միևնույն ժամանակ թուրքական ուժի ցուցադրությունը ունի թերևս որոշակի մեկնության քարիք, թեև խոշոր հաշվով արդեն վաղուց անմեկնելի են Էրդողանի մտորումները, քանի որ նա մի կողմից զրկված է արգելակներից, մյուս կողմից նահանջի հնարավորությունից։ Այդուհանդերձ, Թուրքիայի ուժի ցուցադրության բուն նպատակը թերևս ոչ այնքան Կովկասում, այսպես ասած, էքսպանսիան է, այլ երևի թե Արցախից ավելին կորցնելը բացառելու մասին ազդակը։ Տավուշի ադրբեջանա-թուրքական սադրանքին ի պատասխան Հայաստանի ասիմետրիկ ռազմավարական խոցումը ընդգծեց ադրբեջանական պետականության կամ պետության ճգնաժամը և ռեգիոնալ օրակարգում այդ հարցի արկայությունը։ Թուրք-ադրբեջանական զորավարժությամբ Անկարան ազդակ է հղում երևի թե առավելապես այդ ուղությամբ, որ Ադրբեջանից չի զիջի կամ տանուլ չի տա ավելին, քան տվել է Արցախյան առաջին մարտում։ Դա չի նշանակում, որ Անկարան հաշտվել է այդ կորստի հետ և չի փայփայում, թե այն թե բազմակի ավելին հետ բերելու ռազմավարական հույս և մտադրություն կա։ Այդուհանդերձ, ներկայիս իրողությունների պայմաններում Անկարայի բուն ազդակն ու խնդիրը ցույց տալն է, որ չի զիջի կամ տանուլ չի տա արդեն տվածից ավելին։ Միաժամանակ, եթե Անկարան տեսնում է այդպիսի խնդիր, ապա կնշանակի, որ ռիսկը գնահատում է իրական և ակնարկում, որ նոր կորուստ թույլ չի տալու և պատրաստ է լուրջ դիմակայության։ Դրա հետ մեկտեղ Թուրքիայի համար առանցքային է Նախիջևանը, թե որպես կռիվ տալու հենակետ, թե որպես նվազագույն ավար, եթե անգամ ստիպված լինի Ադրբեջանից ինչ-որ բան տանուլ տալ դարձյալ։ Բանն այն է, որ այդ հարցում Թուրքիան մենակ է գործնականում ուժային կենտրոնների մի ամբողջ խմբի դեմ։ Ադրբեջանի հարցում Թուրքիան մենակ է, իսկ Նախիջևանի հարցում չի բացառվում, որ այստեղ Անկարային ընկերակցի Ռուսաստանը Ադրբեջանից որևէ էական բան ստանալու դիմաց, այլ կերպ ասած, ինչպես որ Նախիջևանը դարձել էր ռուս-թուրքական պայմանավորվածության առարկա դեռևս մեկ դար առաջ, նույնպիսին լինի նաև այժմ, պարզապես հակառակ ուղղությամբ։ Միայն թե եթե մեկ դար առաջ Նախիջևանը խորհրդային Ադրբեջանի միջոցով անցավ Ռուսաստանին հայկական գավառների դիմաց, ապա այժմ Նախիջևանը կարող է անցնել Թուրքիային, իսկ Ռուսաստանը կարող է ստանալ ինչ-որ բան Կասպիցի ավազանում։ Հնարավոր է արդյոք այդպիսի փոխանակում կամ պայմանավորվածություն, թե ոչ։ Ռուս-թուրքական հարաբերություններում հնարավոր է ամեն ինչ։ Հայաստանն էլ պետք է աշխատի թերևս այդ կանխավարկածով։ Այդ իմաստով հարավ-արևմտյան սահմանագոտում նոր մարտական հենակետի մասին տեղեկությունը Հայաստանի լայն ու ուշքու պատասխանն է Նախիջևանի վարժանքին, թերևս այն համատեքստով, որ Հայաստանը այդ ուղությամբ լինելով դիտարկող չի լինի պարզապես դիտորդ։ Երևանը ընտրում է արդյոք Նախիջևանի հանդեպ իրավունքի քաղաքական դիրքավորման պահը։ Նախիջևանի մարտական դիրքերի ամրությունը այդ հանգամանքի հետ փոխազդված կապի մեջ է։ Մեկը թույլ է լինելու առանց մյուսի։ Այլ թեմայով, հնարավոր է միայն Հայաստանի հետ ԱՄՆ-ն հույս չի տալիս Բաքվին ու Անկարային, լրագիրկետ է մգրել է։ Ադրբեջանական պրոպագանդան անթակույց ոգևորությամբ արձանագրում է ամերիկյան տնտեսության մոտ 30% անկումը։ Ադրբեջանական պրոպագանդայի վատ քողարկված ոգևորությունը նկատելի է նաև ԱՄՆ-ում
այսպես ասած, սև ապստամբության առիթով, որոնք ներքին խնդիրներ են սրել այդ երկրում։ Ադրբեջանական ոգևորությունը միանգամայն հասկանելի։ Ադրբեջանը ամերիկյան քաղաքականության հեռանկարում հայտնվել է դեվալվացիոն գծի վրա, ինչի պատճառները աշխարհտանտեսական և աշխարհքաղաքական հարթությունում են։ Դեպի հեռավոր արևելք ճանապարհ դիտարկվող Ադրբեջանը, ինչպես նաև Կասպիցի ավազանից դեպի Եվրոպա էներգակիրների ուղի դիտարկվող Ադրբեջանը, երկու առմով էլ գտնվում է ԱՄՆ-ի համար արդիականությունը կորցնողի վիճակում։ Դա բավականին նշմարելի է այն տեքստերի բովանդակությունից, որ ԱՄՆ նախագահն ու պետքարտուղարը հղում էին Ադրբեջանի իշխանության այս կամ այն շնորհավորական առիթով։ ԱՄՆ-ից դժգոհ է նաև Թուրքիան, որն այդ դժգոհությունը արտահայտում է իհարկե ավելի քաղաքական մակարդակում։ Մասնավորապես այդ երկրի պաշտպանության նախարարը օրերս հայտարարել էր, թե ԱՄՆ-ն պետք է գիտակցի Թուրքիայի կարևորությունը Կովկասի ճակատագրի հարցում։ Դա նշանակում է, որ Անկարան տեսնում է Վաշինգտոնի ռազմավարությունում Թուրքիայի կարևորության անկումը, թեև դա տեսանելի է իհարկե ոչ միայն Անկարայից և ամենևին ոչ այժմ, այդուհանդերձ Ադրբեջանն ու Թուրքիան տավուշ իրադարձություններից հետո ավելի բացահայտ են դժգոհում ԱՄՆ ուշադրության պակասից։ Պատճառը թերևս այն է, որ տեղի ունեցավ շրջադարձ, տավուշը լոկալ բախում էր, սակայն շրջադարձային կետում, որից ծավալվում է ռեգիոնալ նոր ռազմաքաղաքական իրավիճակ, ահա այդտեղ Միացյալ Նահանգների դիրքավորումը բավականին կոնկրետ և շոշափելի էր։ Դեռևս հուլիսի 7-ին տավուշի ադրբեջանական սադրանքից 5 օր առաջ Հայաստանում ԱՄՆ դեսպան Լինթրեյցին Հայաստանի պաշտպանության նախարարի հյուրն էր, իսկ 3 օր անց ԱՄՆ դեսպանը բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Արշակյանի հյուրն էր, փաստացի ռազմարդյունաբերության նախարարության հյուրը։ Տավուշում հայկական բանակի և ռազմարդյունաբերության համալիրի հաղթանակների դեմ։ Տավուշի մարտերից մի քանի օր անց Հայաստանում ԱՄՆ ռազմական կցորդը այցելել էր Հայաստանի կենտրոնական հավաքակայը հայկական բանակի զորակոչին հետևելու համար, ինչը փաստացի այդ բանակի տավուշյան հաջողության խոսուն ճանաչումն էր։ 2 օր անց էր կցորդը արդեն դեսպանի հետ հյուրընկալվել էր գլխավոր շտաբում, հանդիպելով շտաբի պետ գեներալ Գասպարյանի հետ։ Հուլիսի 31-ին Երևան-Վաշինգտոն հեռավար կապով ԱՄՆ դեսպանի մասնակցությամբ ստորագրվեց Հայաստան-ԱՄՆ խորհրդարանական բարեկամական խմբի և ԱՄՆ կոնգրեսի հայկական հանձնախմբի փոխմբռնման հուշագիրը։ Բաքվում և Ադրբեջանում անշուշտ հասկանում են, հարցը բոլորովին համակրանքի և հակակրանքի դաշտում չէ, այլ ռազմավարական խնդրի, որտեղ Վաշինգտոնը միանգամայն հստակ ցուցանում է, որի տարբերությամբ մեկ տարի անցյալի ներկայումս չի ստացվի ԱՄՆ-ին դուրս դնել ռեգիոնալ անվտանգության նոր համակարգի բյուրեղացման գործընթացից և վերածել դառն ապրած պայմանագրերը Ռուսաստանի հետ, իսկ լինել նոր համակարգում հնարավոր է միայն Հայաստանի հետ, որովհետև Հայաստանն է այդ նոր համակարգի ճարտարապետն ու առանցքը, գրել է լրագիր կետ ԵՄ-ը։ Շնորհակալություն։